Team Communications ընկերությունը սոցիալական պատասխանատվության ծրագրի շրջանակում այս տարվա ամռանը սկսել է Գյումրու բրենդավորման գործընթացը։ Ծրագրի վերջնական արդյունքը 2018-20 թվականների ռազմավարությունը նախատեսում է ավարտել այս տարվա դեկտեմբերին։ Այն կլինի հանրամատչելի էլեկտրոնային կայքի տեսքով։ Այսօր Team Communications ընկերության ներկայացուցիչները հանդիպել են Գյումրու քաղաքապետի և Շիրակի մարզպետի հետ, քննարկվել են Գյումրու բրենդի մի շարք գաղափարներն և արդեն իրագործված ծրագրերը։ Ընկերությունը մի շարք հարցումներ է անցկացրել և այդպիսով շուտով հայտնի կդառնա Գյումրու բրենդը և լոգոտիպը։ Հիմա արդեն ամփոփում ենք մեծ լայնածավալ մի ուրիշ հարցման արդյունքներ, որոնց վերջում արդեն ավելի մեծ կլինի պատկերը, բայց ես պահի դրությամբ արդեն տրենդերը հասկանալի են, որոնք են Գյումրու հատկանիշները, օրինակ շինճարտարապետությունը, մշակութային ժառանգությունը, մարդիկ, հումորը և օրինակ չեմ, որոնք են հայտնի մարդիկ, ովքեր ասոցացվում են, որն է այդ բնավորությունը Գյումրու դիմագիծը մեկ մարդու մեջ հավաքած։ Բնականաբար մեծամասնությունը նշում է առաջին հերթի Մհեր Մկրտչյանին, Շիրազին, Իսահակյանին, Համասյանին, Արթուր Ալեքսանյանին, և մենք հասկացանք, որոնք են նաև այն տարերը, որոնք որ հենակետային են Գյումրիում, որ օրինակ ֆենոմենալ քանակությամբ չեմպիոնները տվել այս քաղաքը, որ ճարտարապետությունը, ուրբան այդ միջավայրը շատ զարգացած է այստեղ, նաև այն, որ ի սկզբանե եղել է շատ դարպասներ է եղել դեպի մշակույթ, այդ դարպասների գաղափարը շատ հարցվողների շրջանում կրկնվել է, որ ինչ-որ դռներ է զբացում և գալիս, և պատահական չէ, որ Գյումրու դռները, դարպասները շատ հատկանշական են և շատ մարդիկ, որ գալիս այդտեղ, ամենաշատ լուսանկարները, որ փնտրեք անգամ ինտերնետում, կգտնեք Գյումրու յուրահատուկ, երբեք չկրկնվող դռները և դարպասները։